Ֆիզիկայի օրենքները ովքեր չեն ճանաչում, չգիտեն, իրանք միշտ հավատալու են կախարդական միջոցներին։ Herbalife-ի մթերքներ առողջ սնունդը, որը օգնում է նրանց համար, ովքեր հետևում են սննդակարգին և ստեղծում են կալորիաների դեֆիցիտ առանց կալորիա հաշվելու։ Դա Herbalife-ի մեծ առավելությունը, որ առանց սնունդը կշռելու և հաշվելու կալորիաները մենք կարող ենք ստեղծել դեֆիցիտ։ Ինչպես նաև կարելի է ստեղծել պրոֆիցիտ, այսինքն Herbalife-ի մթերքները և սննդակարգը կարելի է նենց կառուցել, որպեսզի քաշ հավաքեն այն մարդիկ, ովքեր ունեն քաշի պակաս։ Այսինքն Herbalife-ը կարա օգնի և նիհարել, և չահանալ, որովհետև Herbalife-ի մթերքները դա սննդի մի մաս է, բալանսավորված և առողջ սնունդ է, և կախարդական, նիհարացնող ինչ որ բաներ չի պարունակում իր մեջ։ Երբ որ դուք դադարեցնում եք ձեր օգտագործման էտապը և փորձում եք առանց Herbalife-ի սովորական սնունդով պահպանել քաշը կամ շարունակել նիհարել կամ շարունակել քաշ հավաքել, եթե ձեզ դա անհրաժեշտ է, դուք պետք է պահպանեք նույն կանոնը, նույն պրինցիպը, այսինքն ստեղծել կալորիաների դեֆիցիտ, եթե ուզում եք նիհարել, կամ սնվեք այդքան կալորիաներով, ինչքան որ դուք ծախսում եք, որ պահպանեք ձեր քաշը։ Բայց եթե դուք հավատում եք, որ մի բան չուտելով կարելի է չաղանալ, դուք հավատում եք կախարդական միջոցների, որոնք գոյություն չունի։ Տենց մարդ չկա, գոյություն չունի, ով որ ասում է, որ ես պահպանում եմ իմ սննդակարգը, բայց ես չեմ նիհարում։ Ուրեմն չի ստեղծվում դեֆիցիտը ու իր սննդակարգի մեջ կամ իր ապրելակերպի մեջ կան թերություններ, որը պետք է շտկել։ Herbalife այստեղ մեղավոր չի, չնայած խեմ զարմանում, մարդիկ միշտ ուզում են ինչ-որ մեկին կամ ինչ-որ մի բան մեղադրել, եթե իրանք չեն կարողանում վերահսկել սեփական ախորժակը և վրա չեն կարողանում։ Այսքան բան խմոր են ուտում, քաղցր են ուտում, ուժամ են ուտում, չեն շարժվում, պառկում են դիվանին ու մտածում են, ինչու չեմ նիհարում։ Herbalife-ի հետ նիհարում էի, իսկ հիմա չեմ նիհարում կամ չաղանում եմ։ 15 տարի այս աղջիկը Herbalife-ի մեջ է, ու ես փորձել եմ ամեն բան, ու ես հաստատ գիտեմ, եթե ձեզ մոտ ինչ-որ մի բան չի ստացվում, դիմեք ձեր խորհրդատուին ու նորից հասկացեք, որտեղ ինչ-որ մի բան դուք թերի եք անում։ Ձեզ անհրաժեշտ է ուղղակի մասնագետ, որ ձեզ սովորացնի ինչպես պահպանել ստացած արդյունքը։ Սննդի դասերին մասնակցեք ու վերանայեք ձեր ապրելակերպը։